Հայտիկին Խանգպապյան նախ ուզում եմ ներկայացնել թե Գերմանիայում ընդհանրապես հայկական համայնքը որքանով է հետաքրքրված մեր լեզվի պահպանության ընդհանրապես հայկական կրթօջախներ համայնքում ունենալու հետ կապված եւ ձեր կենտրոն առհասարակ հայկական համայնքի քանի տոկոսն է այցելում Ես մոտավորապես արդեն 10 տարի է ինչ գտնվում եմ Համբուրգում, Գերմանիայում, բնակություն եմ հաստատել։ Եվ այդ ամբողջ ընթացքում առնչվել եմ լեզվի պահպանման տարբեր փուլերի հետ։ Այնը աշխատել եմ համայնքում եւ առնչվել եմ շատ հայերի հետ։ Երեխաներ են եղել, ովքեր խոսել են գերմաներենով եւ ծնողները անգամ չեն հասկացել ինչ են ասում։ Ցավալի է դիրականությունը եւ հենց դա էլ դրդել է ինձ իմ թիմակիցներին բացել Զարթուն մշակույթի կենտրոնը։ Դա բոլորովին չի նշանակում, որ համայնքում քիչ էր արվում աշխատանքները, ոչ, պարզապես Զարթուն մշակույթի կենտրոնը որոշեց իր առաջ ստանձնել այնպիսի պարտականություն, որ այլ ավելի շատ հիմք դնի ավելի մեծ զարգացման մշակույթի։ Մենք թիմով շատ ենք եւ հուսով եմ, որ ավելի քան 20 անհատներ, որոնք պրոֆեսիոնալներ են իրենց գործի, մեծ ցանկություն ունեն իրենց ներդրումը կատարել հայկական մշակույթի զարգացման հարցում Գերմանիայում։ Օրինակ ինչպիսի խմբակներ կան, ինչպիսի գործունեություն է մշակույթի ձեր կենտրոնը ծավալում այստեղ։ Դե բնականաբար առաջնայինը դրվում է խոսքի հայերեն խոսքի զարգացմանը եւ տարածուցմանը, ապա հետո գալիս է պարը, նաև կերպարվեստը, որովհետև մենք արդեն իսկ փոքրիկների հետ սովորել ենք հայկական զարդանախշերով նկարելը, հաճախում են կենտրոն 3 տարեկանից արդեն բարձր երեխաներ եւ մենք արդեն ունենք հրաշալի գրականություն, որը տրամադրել է մեզ կրթության նախարարությունը եւ որի համար եւ շնորհակալ ենք։ Հիմնախնդիրներ շատ ունենք, շատ հերթական օրվա հետ լուծում ենք խնդիրներ, փորձում ենք հնարավորություն ստել։ Այս կապը Հայաստանի հետ միայն Սփյուռքի նախարար, այսինքն կրթության նախարարության Սփյուռքի բաժնի հետ է եւ գրքերի հետ կապված է։ Ցանկալի է նաեւ բնականաբար վերապատրաստումներ կլինեն, ցանկալի է, բայց այլ ավելի ընդլայնել։ Այսինքն համայնքից ձեր մանկավարժները լինեն Հայաստանում, տեղում վերապատրաստում անցնեն, այո։ Այո, այո։ Տիկին Խանպապյան, հետաքրքիր օրինակ, այստեղ օրինակ թուրքական Սփյուռքը, Թուրքիայի Սփյուռքը բավականին մեծ ներկայություն ունի։ Այս առումով կան արդյոք դժվարություններ, թե ոչ, եւ լինում են ընդհանրապես բախումներ։ Անկեղծ ասեմ, այդպիսի բախումների առաջ կանգնել եմ 1 անգամ, երբ կարօրյա պատերազմից առաջ ցույց էինք պատրաստել, բայց բախումները հարթվեց տեղի ոստիկանության կողմից եւ չհասավ բանը նրան, որ կոնֆլիկտ լինի։ Իսկ փորձում էին ցույցը, այսպես ասած, ցրել։ Հա, ոչ միայն ցրել, այլ նաեւ նրանք պատրաստ էին մեզ հետ կռվի դուրս գալ։ Այդ այն ժամանակ էր, երբ որ Մոսկվայում բախումներ եղան, հենց կոնկրետ այդ ժամանակվա մասին է խոսքը։ Բայց ասեմ, որ թուրքական համայնքը այստեղ Համբուրգում շատ ավելի հանգիստ է մեր ինձ վերաբերում, Համբուրգի մասով կարող եմ ասել, որ շատ ավելի հանգիստ է, չեն հրավրում։ Համենայն դեպս շատ թուրքեր կան, որ պատմություն անգամ չգիտեն ու չեն իմանում, թե իրենք ինչ են արել հայերի հետ, հայկական պատմությունը բացարձակ իրենց չի հետաքրքրում, ցավոք նրանք տեղեկացված չեն։ Իսկ Հայաստանի ներքաղաքական կյանքին որքանով է հետևում, այ ասացիք 44-օրյա պատերազմին այստեղ բավականին ակտիվ եք եղել, ցույցեր եք կազմակերպել, հիմա իրավիճակը ինչպես է գնահատում։ Ներքաղաքական անցուդարձին բնականաբար հետևում եմ շատ ակտիվ, որովհետև ինքս այնպիսի դիրքում եմ գտնվում, որ պարտավոր եմ ամեն ինչից տեղեկացված լինել։ Այս պահի դրությամբ աշխատում ենք Հայաստանում այն վիրավոր
զինվորների ընտանիքների հետ, ում որ կարող են օգնել կոնկրետ նյութական աջակցություն է եղել եւ նյութական կա նաեւ սպահի դրությամբ հենց այսօր եմ խոսել, նաեւ պետք է լինի տեղափոխում զինվորի, հա, վիրավոր զինվորի հետագա բուժում այստեղ ինչ որ կերպ կարգավորելու համար, կազմակերպելու համար։ Ցավալիորեն շատ դժվար է այդ հարցերը լուծել, որովհետև ասեմ ձեզ, ամբողջ թիմով ենք մենք աշխատում, եւ ոչ միայն աշխատում ենք Զարթոնք մշակույթի կենտրոնի թիմով, այլ մենք ունենք մի փոքր խումբ հայուհիները Գերմանիայում, ու այդ խմբում կան հազարից ավելի գերմանաբնակ հայուհիներ, ովքեր տարբեր պաշտոններ են զբաղեցնում Գերմանիայում եւ շատ արագ արձագանքում են ցանկացած խնդրին։ Օրինակ, այսօր արդյունքներ են դայմ այսի խնդրին, որ զինվորի բուժում պետք է տեղափոխեն Գերմանիա, որովհետեւ ոչ Հայաստանում, ոչ ռուսական դաշնությունում չի կարողանում արդյունքը համապատասխանորեն ցույց տրվել։ Այդ պատճառով դա փորձում ենք կազմակերպել Գերմանիայում։ Իսկ ընդհանրապես ներքաղաքական զարգացումներ, երբ ասում եմ, նաև Հայաստանում, այսպես ընդդիմության կոչեր, ընդդիմության կեցված կազմում է արդյոք օրինակ համայնքի տրամադրությունների վրա, որքանով է այս իրավիճակը նաև պարակտում մցրել համայնքում։ Ես ձեզ ասեմ, որ ամբողջ աշխարհում է պարակտվել, եւ ոչ թե միայն սև ու սպիտակների է բաժանվել մեր ազգը, որը շատ ցավալի է, այլ արդեն ուրիշ ստվար հատվածներ են երևում արանքում, որը բոլորիս համար է ցավալի։ Այն մարդը, ով հասկանում է, որ միասնականության մեջ է մեր ուժը, կգիտակցի մեր միասին լինելու որդքում ինչքան կարևոր է, եւ բնականաբար ընդդիմություն եւ այսօրվա կառավարություն, այս քաղաքական հայացքները, ես իմ հայացքները իմ մեջ կուզեմ մնա։ Միայն կուզեմ ասել, որ եթե մենք ուզում ենք երկիր փրկել, եթե մենք ուզում ենք երկիր կառուցել եւ երկիր շնացնել, ուրեմն պետք է միասնական լինենք։ Ես իրոք հիմա հնարավորություն, եթե ունեմ, կարող եմ միայն ասել, որ կոչ եմ անում միասնական դառնալու, և միայն այդ դեպքում կարողանանք փրկել մեր երկիրը, որովհետև ամենուր նամանավանդ սոցիալական ցանցերում խայտառակ վիճակ է։ Ես մասամբ չեմ կարողանում կարդալ այդ մեկնաբանությունները, որոնք տրվում են որոշ պաշտոնական նկատի ունեք ատելության, այո, անիքնորտ շատ է, եւ ատելությունը երկու ստեք է, երկու կողմանի է, եւ ներկայիս կառավարության եւ ընդդիմության եւ անցյալ կառավարության մասին ախոսքս։ Ես միայն ուզում եմ, որ մեր առհասարակ եւ Սփյուռքը եւ Հայաստանը միախմբվեն, եւ երազանքի է նմանվում արդեն, որովհետեւ ցավալի իրականությունը այն է, որ բոլորը պարակտված են, խմբավորված են, եւ դա է հենց մեր ճշնամու նպատակը՝ պարակտել, որպեսզի հեշտությամբ ողնաշարը կոտրեն։ Հիմա ինչպես մեր շատ զինվորների ողնաշարն է կոտրված ու քայլել չեն կարողանում, այնպես էլ մեր պետության ողնաշարն է կոտրվում, երբ որ պարակտվում են։ Ուղղակի ուզում եմ, որպեսի իմ այսպես կոչը որպես խաղաղության մեր ազգի մեջ, հա, մեր հայ ազգի մեջ խաղաղության կոչ որպես հանդես գա, ու մենք կարողանանք միասնական շատ լուրջ հարցեր լուծել, որովհետև կրդի մեջ երբեք ոչ մի լուծում չի գտնվում։ Ինձ թվում է գործելու մեջ է առաջ խաղացում, աստիճանները բարձրանում ենք գործելով, ոչ թե հետ նայելով, այն ինչ եղել է եղել է, անցյալում պետք է միայն գործեր կատարել, ինձ թվում է։